Դուք դիտում եք առաջին լրատվականի հիմնական թողարկումը, վարի երեկո առաջարկումը նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազանգերին։ Հայաստանում ոգեկոչել են հույն ժողովրդի ցեղասպանության զոհերին, Թուրքիան ուշ թե շուտ պետք է ընդունի եւ դատապարտի թե հայոց, թե հույն, ասորի եւ քրիստոնյա այլ ժողովուրդների ցեղասպանությունը, հայտարարել է ազգային ժողովի փոխնախագահը։ Պաշտպանության նախարարությունում տեղի ունեցել Հայաստանի Աշոտ երկաթի պատմական Սուրբ Խաչի կրկնօրինակի տեղադրման ու օրհնության կարգը։ Ամերիկայի նախագահ Քեմփ Դեվիդ նստավայրում մեկնարկել է մեծօդնյակի հերթական գագաթնաժողովը, Վաշինգտոնին մտահոգել է Ռուսաստանի նախագահի բացակայությունը։ Վլադիմիր Պուտինի փոխարեն G8-ին մասնակցում է Դաշնության կառավարության նախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Պայթյուն Իտալիայի Բրինդիզի քաղաքի դպրոցներից մեկում զոհվել է 2 աշակերտ, պայթյունի պատասխանատվությունը ոչ ոք չի ստանձնել։ Ադրբեջանը տեղ չունի եւ չի ունենալու Եվրոպայի եւ աշխարհի ազատ պետությունների կողքին, գրում է ամերիկյան մամուլը։ Huffington Post-ը երկրորդում է գերմանացի պաշտոնյաների Բաքվում նախատեսված Եվրատեսիլը բոյկոտելու կոչը։ Հայաստանում մեկնարկել է թանգարանային գիշերը, Եվրամիության երկրներում այն կրում է թանգարանը փոփոխվող աշխարհում խորագիրը։ Մեր երկրում թանգարանների գիշեր ակցիան անցկացվում է գիրը փոփոխվող աշխարհում կարգախոսով։ Քրիստոնյա աշխարհն այսօր հիշում է Օսմանյան եւ Քեմալական Թուրքիայում բնիկ հույն ժողովրդի ցեղասպանության օրը, ցեղասպանություն, որի նպատակն էր վերացնել Փոքր Ասիայում քրիստոնյա բնիկ հայ, հույն եւ ասորի բնակչությանը։ Պոնտոսի հույների ցեղասպանության զոհերի հիշատակը Հայաստանի հունական համայնքը արդեն ավանդաբար նշում է Ծիծեռնակաբերդում հայոց ցեղասպանության հուշահամալիրում։ Ինչպես ամեն տարի մայիսի 19-ին հունական համայնքի հետ Ծիծեռնակաբերդ են բարձրացել Հայաստանի խորհրդարանի քաղաքական ուժերի ներկայացուցիչներ եւ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հոգեվորականությունը։ Նրանք հոգեհանգստյան կարգ են կատարել անմեղ զոհերի հոգիների հանգստության համար։ Պոնտոսի հույների ցեղասպանությունը մինչև այժմ ճանաչել է 3 երկիր՝ Հունաստանը, Կիպրոսը եւ Շվեդիան։ Հայաստանի խորհրդարանը այն եզակի պարլամենտներից է, որը աշխարհի բոլոր պարլամենտներին կոչ է արել հետևողական լինել Օսմանյան Թուրքիայում քրիստոնյա, այդ թվում հույն բնակչության ցեղասպանության ճանաչման ուղղությամբ։ Հայաստանում Հունաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Վասիլիկի Դիկոպուլոն դա գնահատել է որպես շատ կարևորագույն քայլ այդ հարցի լուծման ճանապարհին։ Ցեղասպանության ժխտումը նույնքան վտանգավոր է, որքան ցեղասպանության իրագործումը, ասել է ազգային ժողովի փոխոսնակ Էդվարդ Շարմազանովը, նշելով, որ մեր հասարակությունը շատ հստակ ու պատվախնդրորեն է գնում այդ ուղղությամբ եւ Թուրքիան ուշ թե շուտ պետք է ընդունի եւ դատապարտի թե հայոց, թե հույն, ասորի եւ քրիստոնյա այլ ժողովուրդների ցեղասպանությունը։ Եվ մենք այս քայլով եւս մեկ անգամ ցույց ենք տալիս, ես նաեւ եւ որպես հունական համայնքի ներկայացուցիչ, եւ որպես իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ, եւ որպես պարլամենտի փոխնախագահ, որ Հայաստանի իշխանությունները ամեն ինչ անելու են քրիստոնյա ժողովուրդների ցեղասպանության միջազգային դատապարտման ուղղությամբ, եւ դա է նաեւ եղել պատճառը, որ հայոց պարլամենտը Եզակի պարլամենտներից մեկն է աշխարհում, որը որ կոչով հանդես է եկել ապրիլ 24-ին, որպեսզի դատապարտվեն ոչ միայն հայոց ցեղասպանությունը, այլ նաև հույն եւ ասորի ժողովրդների ցեղասպանությունը։ Είναι ένα πολύ ισχυρό βήμα. Դա շատ կարևորագույն քայլ է եւ ժողովրդի ցանկությունն է։ Այդ քայլով իհարկե մեկ օրում հարցին լուծում չի տրվի, բայց դա կարևորագույն քայլ է այդ հարցի լուծման ճանապարհին։ Այսօր հիշատակի եւ սգո օր է, բայց նաեւ հպարտության, որովհետեւ բարբարոսության զոհ դարձած մեր նախնիներն իրենց զոհաբերությամբ կասեցրել են բարբարոսության հոսքը։ Կոտորածներից տառապելով մեր ժողովուրդը ապաստան է խնդրել Հայաստանից եւ Հայաստանը գրկաբաց ընդունել է այդ մարդկանց, իսկ մի քանի տարի առաջ նշվել է կոտորածների զոհերի հիշատակը, նրանց լուսավոր հիշատակները որպես փարոս թող մեզ ուղղություն ցույց տան, որպեսզի երբեք չմոռանանք ու երբեք թույլ չտանք մարդկության դեմ այսպիսի հանցագործությունները։ Կեցցե Հունաստանը, կեցցե Հայաստանը։ Ζήτω η Ελλάδα, ζήτω η Αρμενία. Պաշտպանության նախարարության Մարշալ Բաղրամյանի անվան ուսումնական զորամասում տեղի ունեցել պրոֆեսիոնալ սերժանտական կազմի հերթական հոսքի թողարկման հանդիսավոր արարողությունը։ Սերժանտներին ավարտական վկայականները հանձնել է պաշտպանության նախարարը։ Շնորհավորելով երիտասարդ սերժանտներին, Սեյրանոհանյանը հույս է հայտնել, որ զորամասերում իրենց ներկայությամբ եւ ստացած գիտելիքներով նրանք կնպաստեն հայոց բանակի մարտունակության հետագա ամրապնդմանն ու կարգապահության բարձրացմանը։ Մենք արդեն կարող ենք գնալ եւ զորքերում ծառայել իբրև արժանապատիվ սերժանտ եւ մեր փորձը նույն հաջողությամբ փոխանցել մեր ենթակայության տակ գտնվող զինվորներին։
Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցել Բագրատունյաց Հայաստանի Աշոտ Երկաթ թագավորի պատմական Սուրբ խաչի կրկնօրինակի տեղադրման ու օրհնության կարգը ազգային բանակի հոգևոր առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի հանդիսապետությամբ։ Նախարար Սեյրան Օհանյանը համոզմունք է հայտնել, որ խաչի տեղադրումը բեկումնային նշանակություն կունենա զինված ուժերի մարտունակության բարձրացման համար։ Դեռ հունվարի 29-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II կաթողիկոսի հանդիսապետությամբ մատուցված Սուրբ Պատարագի ընթացքում հրապարակվել էր հայրապետական սրբատար կոնդակ հայոց բանակի 20-ամյա հոբելյանի առիթով։ Պատմական խաչի կրկնօրինակի օծումից հետո այն հանձնվել է պաշտպանական գերատեսչությանն ու զինուժի հոգևոր առաջնորդությանը։ Սուրբ Մասունքի կրկնօրինակը պտույտ է կատարել ազգային բանակի մարտական դիրքերով։ Պաշտպանության նախարարության խաղաղապահ բրիգադի 39 զինծառայողից բաղկացած զորակազմը 3 մեկնել է նախկին Հարավսլավական Մակեդոնիայի Հանրապետության մայրաքաղաք Սկոպիեում։ Մեր զորակազմը կմասնակցի ՆԱՏՕ-ի անդամ եւ գործընկերներ պետությունների համատեղ մեծաղեղ եւ համատեղ հեծյալ նիզակամարտիկ 2012 բազմազգ խաղաղապահ զորավարժությանը։ ՀԱՊԿ եւ ՆԱՏՕ-ի շրջանակներում նմանատիպ համագործակցային զորավարժություններին հայ խաղաղապահների մասնակցությունը միտված է մեր երկրի զինված ուժերի ցամաքային հավաքական զորավարժանքների կարողությունների կատարելագործման։ 2011-12 թվականների ուսումնական տարվա դպրոցականների առարկայական հանրապետական օլիմպիադայի հաղթողներն արդեն հայտնի են։ Օլիմպիադան անցկացվել է 15 առարկայից, մասնակցել են Երևանի, Մարզերի ու Արցախի 8-ից 12-րդ դասարանների աշակերտները։ Հաղթողներն արժանացել են առաջին, երկրորդ, երրորդ կարգի դիպլոմների եւ գովասանագրերի։ Առաջին կարգի դիպլոմի արժանացել 70 դպրոցական։ Երևանի պետական համալսարանում դիպլոմները հասցեատերերին է հանձնել կրթության եւ գիտության նախարարը։ Տեղական օլիմպիադաներում օբյեկտիվություն ապահովելու համար ըստ Աշոտյանի ամեն տարի փոխվում են առարկայական օլիմպիադայի հանձնաժողովների նախագահները։ Իսկ այս տարի մաթեմատիկա առարկայից օլիմպիադա միայն 1 հանրապետական փուլ է ունեցել։ Փորձը իմի կբերեն եւ կկիրառեն այլ առարկաների դեպքում։ Իդեպ, միջազգային օլիմպիադայի մեկնողների համար նախարարությունը մայրաքաղաքից դուրս կազմակերպելու հատուկ դասընթացներ, որպեսզի հավաքականները լավ մարզավիճակում մեկնեն արտասահման։ Կարևոր է, որպեսզի մենք օլիմպիական շարժման շնորհիվ կարողանանք հայտնաբերել նաև տաղանդաշատ մեր լավագույն աշակերտներին, որոնց հետո հնարավորություն է տրվում մասնակցել եւ ներկայացնել Հայաստանը արտերկրում միջազգային օլիմպիադաներին աշակերտական, որոնց հնարավորություն է տրվում հաջողությունների դեպքում առանց քննությունների ընդունվել բարձրագույն ուսումնական հաստատություն։ Քեմփ Դեվիդի իր նստավայրում ողջունելով մեծուտնյակի ղեկավարները Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման ընդգծել է, որ համաշխարհային հանրությունը մտահոգված է Սիրիայի իրադրությամբ։ Նա շեշտել է, որ միջազգային գործընկերները ցանկանում են, որ Սիրիայում իշխանության փոխանցում տեղի ունենա եւ դա կատարվի խաղաղ ճանապարհով։ Բարակ Օբաման հերթական անգամ վերահաստատել է համաշխարհային հանրության պատրաստակամությունը սատարել ՄԱԿ-ի նախկին գլխավոր քարտուղար Քոֆի Անանի ջանքերին։ Օբաման հույս հայտնել, որ Անանի պատրաստած հռչակագիրն ի վերջո կվավերացնի սիրիական ճգնաժամի մեջ ներքաշված բոլոր կողմերը եւ այն կպահպանի ամբողջությամբ։ Մեծուտնյակի քննարկելիք այլ թեմաների մասին պատմում է Դավիթ Մուրադյանը։ Ամերիկայի նախագահի Քեմփ Դեյվիդ նստավայրն այն վայրերից է, որտեղ հասարակ հյուրեր չեն լինում, ուստի բողոքի ակցիաներ էլ տեղի չեն ունենում։ Քեմփ Դեյվիդում մեծուտնյակի հանդիպումը նախագահ Բարակ Օբաման ծրագրել էր մի քանի տարի առաջ։ Հերթական գագաթնաժողովի ընթացքում Միացյալ Նահանգների նախագահը ողջունել է այնտեղ ժամանած Ֆրանսիայի, Գերմանիայի, Ճապոնիայի, Իտալիայի, Մեծ Բրիտանիայի, Կանադայի առաջնորդներին եւ Ռուսաստանի վարչապետին։ Հատկանշական է, որ Ռուսաստանը ներկայացնելու է ոչ թե նախագահ Վլադիմիր Պուտինը, այլ կառավարության ղեկավար Դմիտրի Մեդվեդևը, ինչը Վաշինգտոնում որոշակի անհանգստություն է առաջացրել։ Վլադիմիր Պուտինը Դմիտրի Մեդվեդևին ուղարկելու պատճառը նշելով ասել է, թե վարչապետն ավելի շատ է սիրում խոսել, բանակցել եւ փոխզիջումներ գտնել։ Մեծուտնյակի այս հանդիպման հիմնական թեմաները լինելու են եվրագոտու ճգնաժամը եւ դրա վերահսկելի դարձնելը, միջուկային քաղաքականությունը, նավթի արդյունահանումը, ագրոբիզնեսը եւ Աֆղանստանում ՆԱՏՕ-ի դերակատարումը։ Մենք Իրանի մոտեցումներում ունենք միասնական դիրքորոշում։ Բոլորը համաձայն են, որ Իրանն ունի խաղաղ միջուկային ծրագրի իրականացման իրավունք, սակայն այսօր Իրանը խախտում է միջազգային կանոնները եւ նորմերը, քանի որ այդպես էլ հավաստի ապացույցներ չի ներկայացնում իր միջուկային ծրագրի խաղաղ լինելու վերաբերյալ։
Համաշխարհային հանրությունը մտահոգ է, որ Իրանը ցանկանում է միջուկային ծրագիրն օգտագործել ատոմային զենք ստանալու համար։ Մենք հույս ունենք, որ Բաղդադում կայանալիք հերթական հանդիպումն արդյունք կունենա, սակայն պետք է նշեմ, որ միաժամանակ մենք համակարծիք ենք պատժամիջոցները խստացնելու հարցում։ Այնուամենայնիվ, լուծման գլխավոր ուղին համարում ենք դիվանագիտական ճանապարհը։ Հույս ունեմ, որ ի վերջո հարցը կունենա խաղաղ հանգուցալուծում։ Մինչև Քեմփ Դեյվիդը Բարաք Օբաման Սպիտակ տանը հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդին։ Եվրոպայից դուրս առաջին հանդիպման ընթացքում Ֆրանսիայի նախագահը Միացյալ Նահանգների իր պաշտոնակցի հետ քննարկել է Եվրագոտու ֆինանսական ճգնաժամը, Հունաստանի հարցը եւ տնտեսական աճի խթանման միջոցառումները։ Երկու առաջնորդներն էլ համաձայնել են, որ Հունաստանը պետք է մնա Եվրագոտում։ Նախագահ Օբաման նշել է, որ Եվրագոտու ճգնաժամի լուծումը կարևոր է ոչ միայն հին աշխարհամասի, այլև ամբողջ աշխարհի տնտեսության համար։ Նույն թեմաները արդեն նաև մյուս առաջնորդների հետ կքննարկվեն մեծ ութնյակի գագաթնաժողովի ընթացքում։ Դավիթ Մուրադյան, առաջին լրատվական։ Սիրիայի Դերձոր քաղաքում մեքենայի մեջ պայթած ռումբից զոհվել է առնվազն 7, վիրավորվել մի քանի 100 մարդ։ Պայթյունի հեղինակը ինքնասպան ահաբեկիչն է։ Որևէ կազմակերպություն առայժմ չի ստանձնել պատասխանատվությունը։ Միաժամանակ Սիրիայի հարցով ՄԱԿ-ի առաքելության ղեկավար Քոֆի Անանի տեղակալը ժամանել է Դամասկոս։ Նախապատրաստելու է Անանի մոտալուտ այցը Սիրիա։ Անանի տեղակալ Ժան-Մարի Գենոն հայտարարել է, որ ՄԱԿ-ի առաքելության նպատակն անփոփոխ է Սիրիայում վերահաստատել խաղաղությունը եւ հաշտեցնել հակամարտող կողմերին։ Սիրիայում ՄԱԿ-ի զինվորական դիտորդների թիվն արդեն հասել է 257-ի, նրանք դիտարկում եւ հետո ՄԱԿ-ին են զեկուցում Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի եւ նրա հակառակորդների միջև հաստատված փխրուն զինադադարը։ Բացի Քոֆի Անանի տեղակալից Սիրիայի երրորդյա հարցով ժամանել է նաեւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Բան Կի Մունի ռազմական կցորդը։ Երկու երեխա զոհվել է այսօր Իտալիայի Բրինդիզի քաղաքի դպրոցներից մեկում տեղի ունեցած պայթյունից։ Ռումբը գործի է դրվել դպրոցի շենքից դուրս, երբ ավագ դպրոցի աշակերտները մտնելից են եղել կրթօջախ։ Բրինդիզի քաղաքի այդ դպրոցն անվանակոչվել է իտալական մաֆիայի դեմ պայքար մղած հայտնի մի դատախազ Ջովաննի Ֆալկոնեի անունով։ Լրատվամիջոցները պարզել են, որ ուղիղ 20 տարի առաջ հենց այս օրերին Ֆալկոնեն ու նրա կինը հարձակման են ենթարկվել եւ սպանվել Սիցիլիայի տարածքում։ Սակայն փորձագետները դժվարացել են պնդել, թե դպրոցի պայթյունը Ֆալկոնեի մահվան տարելիցի հետ է կապված թե ոչ։ Դեռևս ոչ ոք չի ստանձնել պայթյունի պատասխանատվությունը։ Իտալիայի իշխանությունը հանցագործության համար հիմնական կասկածյալ է համարում մաֆիային։ Տեղի ունեցած ողբերգության պատճառով երկում չեղյալ են համարվել թանգարանային գիշերվա միջոցառումները։ Ամերիկյան պետության ամենահեղինակավոր բլոգը համարվող Huffington Post-ը երեկ հիշել է Աբշերոնյան պետությանը։ Ամերիկացի հոդվածագիր Ջեֆ Բուրբանկը, որ նախորդ տարին անց է կացրել Ադրբեջանում, գրել է, որ Ադրբեջանի վարկանիշը շատ հեռու է իր տնտեսական ձեռքբերումներից։ Ադրբեջանը տեղ չունի եւ չի ունենալու Եվրոպայի եւ աշխարհի ազատ պետությունների կողքին։ Ազատվելով ԽՍՀՄ-ից 1991 թվականին այն դեռ պահպանում է խորհրդային ավտորիտար գործելավոճը, որտեղ լրագրողները, ընդդիմադիրները եւ պարզապես նախագահի դեմ խոսողները աննախադեպ բռնաճնշումների են ենթարկվում, գրում է բլոգերը։ Ըստ Huffington Post-ի, Ալիևի ռեժիմը բացահայտորեն թշնամացել է ազատ մամուլի դեմ։ Ջեֆ Բուրբանկի բնորոշմամբ նավթադոլարների աճին զուգընթաց Ադրբեջանում ավելանում են նաև լրագրողների հանդեպ ճնշումների մասին տեղեկությունները։ Հանդեսը մասնավորապես հիշեցնում է, որ 2011-ին Աբշերոնյան հանրապետություն բռնությունների են ենթարկվել 50 լրագրող, իսկ դեռևս 7 տարի առաջ տեղի ունեցած լրագրող Էլմար Հուսեյնովի սպանությունը մինչև օրս մնում է չբացահայտված։ Huffington Post-ը շեշտում է, որ Գերմանիայի պաշտոնյաները կոչ էին արել բոյկոտել Եվրատեսիլի փառատոնը Ադրբեջանում։ Մայիսը տոնական ամիս է ոչ միայն հայերիս համար, այլև լեհերի մայր օրենքի ընդունման տարեդարձի առիթով կազմակերպված տոնակատարություններին մասնակցել են նաև հայ համայնքի ներկայացուցիչները։ Սահմանադրություն լեհերն ունեն արդեն 2 դարից ավելի։ Մայր օրենքին նվիրված հանդիսավոր շքերթի ընթացքում մոնոպոլսկու տարածքային ղեկավարը կարևորել է Լեհաստանում բնակվող ազգային փոքրամասնությունների ու հատկապես հայ համայնքի դերը լեհական պատմության մեջ, ընդգծելով, որ նման շփումները լավ հնարավորություն են ճանաչելու միմյանց մշակույթը, պատմությունն ու սովորույթները։ Ի նշան հայ-լեհական բարեկամության ու ջերմ հարաբերությունների ամրապնդման Լեհաստանի նախագահ այդ երկրում հայ մշակութային ընկերության նախագահ Ադամ Տերլեցկուն արժանացրել է պետության բարձրագույն պարգևին, որը հանձնվել է հենց միջոցառման ժամանակ։
Ormianie w Polsce są od wielu, wielu, wielu. Հայերն ու լեհերը միասին հաշտ ու համերաշխ արդեն երկար տարիներ են ապրում։ Պատմական փաստերի համաձայն պատերազմական վտանգների ժամանակ հայերը լեհ առաջնորդներին աջակցում էին, ինչով կարող էին, անգամ ֆինանսապես։ Օրվա խորհրդանշական ակնթարթն այնպես որ պատահական չէ։ Լեհաստանի բարձրագույն պարգևը պատիվ ունեմ հանձնելու պարոն Ադամ Տերլեցկուն։ Այդ պարգևին Ադամ Տերլեցկին արժանացել է իր կատարած աշխատանքների համար։ Լեհաստանի նախագահ Բրոնիսլավ Կոմորովսկին ինձ պարգևատրեց այս բարձրագույն շքանշանով մշակութային կյանքին աշխուժություն հաղորդելու համար։ Ուրախ եմ միաժամանակ Լեհաստանի ղեկավարի գնահատանքն իմ առջև նոր խնդիր է դնում։ Պետք է ավելի շատ աշխատեն, որպեսզի հայերն այստեղ առավել ակտիվ ու արդյունավետ աշխատեն։ Վերադառնանք Հայաստան, անցյալ տարի գործարկված Ոսկե պարկ կոթի նոր ջրագիծը ռոռոքելի է դարձել նոյեմբերյանի տարածքի սահմանամերձ 4 համայնքի մոտ 500 հեկտար տարածք։ Երկար սպասված ջուրը անճանաչելիորեն փոխել է ոչ միայն այդ տարածքը, այլև գյուղացիների կյանքը։ Դեռ խորհրդային տարիներից Ոսկեվան գյուղի հիմնական զբաղմունքը եղել է ծխախոտագործությունը, բայց գյուղացիներից շատերին ջուրը այնքան է ոգևորել, որ նրանք նաև նոր ծրագրեր են մշակում։ Լույսը բացվելուն պես Էլմիրա Աղամյանը հողամասում է, վարձակալած կես հեկտար հողատարածքում ծխախոտ է սածիլել, սկսել է մշակել անցյալ տարվանից, սկզբի համար 3000 քառակուսի մետր, այս տարի 2000-ով ավելի։ Հույս ունեմ, որ սա որոշակի, այսինքն կան գումար կտա, որ ես իմ ընտանիքի խնդիրները կհոգամ։ Ցանկատարածքը վստահորեն ավելացրել է ոչ այն պատճառով, որ թիկունքում ծխախոտագործության 27 տարվա փորձն է։ Երկար սպասված ռոռոկման ջուրը 1 տարում անճանաչելիորեն փոխել է այս տարածքը, իր խոսքով նոր շունչ է առել։ Այս հողերը կառու կոծոցի մեջ կորած մի փուրը ծորեներ տալի ոնց որ սկիրա ծախսներ չեր արդարացնում, բայց ջուրը մեջ մտնելուց հետո արդեն ոնց որ կյանք առան այս հողերը։ Անցյալ տարվա օգոստոսին Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ներկայությամբ գործարկված Ոսկե պարկ կոթի 25 կիլոմետր երկարությամբ նոր ջրագիծը ռոռոքելի կդարձնի նոյեմբերյանի տարածքի սահմանամերձ 4 համայնքի մոտ 500 հեկտար տարածք։ Ոսկեվան գյուղում աշխուժությունն առավել նկատելի է ծխախոտագործությունում։ Դեռ խորհրդային տարիներին գյուղի հիմնական զբաղմունքն էր։ Նախորդ տարվա 10 հեկտարը այս տարի կրկնապատկվել է։ 40 տնտեսություն պայմանագիր է կնքել Մասիս Տոբագոյի հետ։ Ընկերությունն էլ իր հերթին դյուրացնելով գործը Բաղանիս գյուղում չորանոցային նոր խցիկներ է կառուցում։ Բաղանիս գյուղի տեղամասում ավելացվեց, որովհետև այնտեղ այս տարի ունենք արդեն ռոռոկման ջուր եւ ռոռոքելի տարածքները ավելացել են եւ հենց Ոսկեվան, Բաղանիս, Կոթի գյուղերում կավելանա շուրջ 50 հեկտար ծխախոտի տարածքներ։ Տավուշի մարզում ընդհանուր 100 հեկտար մոտ այս տարի կավելանա ծխախոտի հեկտարները։ Գյուղացիներից շատերին ջուրը այնքան է ոգևորել, որ ավելի համարձակ քայլերի է մղել։ Նոր մշակույթ ավելացել է, որ մեր գյուղի տարածքը երբևիցե չի ելել հաճարի ծորեն, 2 հեկտար հաճարի ծորենը ցանված։ Առաջի անգամ մեր Ոսկեվանի տարածքում կարալոկի 200 ծառա տնկել, չնայած ասենք մասնագետները տակտում են մեզ մոտ որպես ռիսկային կուլտուրա։ Այժմ վարձակալությամբ մշակում են նաև համայնքի պահուստային հողերը։ Ավելացել են բանջարանոցային մշակաբույսերի ցանքերը, կարտոֆիլինը 2 հեկտարով։ Գյուղի դպրոցի տնօրենն էլ դաշտում էր։ Ասում է միշտ հողին կապված է եղել, հիմա առավել եւս։ Կարտոֆիլ ցանում ենք միայն տնամերձ հողամասերում, իսկ հիմա արդեն դաշտում ենք ցանում, որովհետեւ վստահորեն գիտենք, որ այդ դուք որ տեսնեք, թե ինչ ջուր է հոսում, այն տարածքից ջուրը բաց են թողնում եւ ակամայից ոգևորվում ես։ Գյուղապետի խոսքով ռոռոկման ներքին ցանցը նորացվելու դեպքում ջուրը ավելի շատ տարածքներ կհասնի, առայժմ կարգավորված է 60%-ով։ Միքայել Վարդանյանի ես վերջի ներդրումը ծրագրի, որը խմելու ճիրագծը մենք ունենք շուրջ 1 կիլոմետր 100 մետր նորոգելու խողովակ, նախկին մեր տեղականը փոխանցեց պոլիէթիլենին 63 մմ տրամաչափի խողովակով, իսկ հիմա տեղական խողովակը հանվեց եւս թաղամասերի 11 հատվածում 100 մետրով բաշխվեց։ Գյուղացիները լավ արդյունքի ակնկալիք ունեն եւ նրանց խոսքով հողի վրա ամուր կանգնելու կարևոր քայլը արված է։ Այս թվում է ընտանիքներ, որոնք կապահով են, ասենք, այս հողի եկամուտով, ու կտենան, որ հաց հատույց գալի ոնց որ ասած, իրանց հողի հետ ավելի սերտ կապով կկապվեն։ Գայանե Թամանյան, Արմեն Ասատրյան, Առաջին լրատվական։ Այսօր կայացավ հայկական հեռուստատեսության, պատմագրության ու մանկավարժության ականավոր դեմքերից մեկի Ստեփան Պողոսյանի քաղաքացիական հոգեհանգիստը։ Նրա անունը վերջին 55 տարիներին անբաժան է եղել հանրապետության հասարակական, քաղաքական ու մշակութային կյանքից։ Հեռուստատեսության ու ռադիոյի հնաբնակներից էր։
Այդ բնակավարում Ստեփան Կարպիչի ունեցած հարուստ փորձն ու ծառայությունները մեծապես օգտակար են եղել հանրային հեռուստարադիոընկերության խորհրդում, որի կազմում նա եղել է վերջին 10 տարիներին։ Ստեփան Պողոսյանի վերջին հրաժեշտը կկայանա վաղը մայիսի 20-ին ժամը 12-ից 14-ը կամերային երաժշտության տանը։ Ավելի քան 40 տարի է անցել այն օրից, երբ Ստեփան Պողոսյանը սկսեց ղեկավարել հայկական հեռուստատեսությունը։ Նրա 20-ամյա ղեկավարությունից հետո եկել են նոր սերունդներ, դարաշրջան է փոխվել եւ գլխիվայր շրջվել է հեռուստատեսային քաղաքականությունը, բայց առ այսօր, երբ հանրային հեռուստատեսությունում հնչում է Ստեփան Կարպիչի անունը, բոլորը գիտեն, որ խոսքն ազգային մտածողության, սկզբունքային դիրքորոշման ու հմուտ ղեկավարման մասին է։ Ու այսօր էլ նա հեռուստատեսությունում համարվում է յուրային հեռուստաեթերի մարդ, ճիշտ այնպես, ինչպես նրան յուրային են համարում գիտնականները, դասավանդող մտավորականներն ու պետական կառավարման համակարգի հնաբնակները։ Կես տարից ավելի Ստեփան Պողոսյանը նույն նվիրումով աշխատել է Հայաստանի կառավարման, գիտության ու մշակույթի ամենատարբեր ոլորտներում, մշտապես հոգում փայփայելով պապենական հայրենիքի արևմտյան Հայաստանի մեծ կարոտը։ Ես աշխարհում շատ երկրներում եմ եղել։ Ես զգացողություն այնպես սովորականից դուրս չեմ ունեցել երբեք։ Բայց որ մտնում ես այդ արևմտյան Հայաստան, նույնիսկ ես Հայաստանի գիտակցությունն ես կորստում։ Ասում ես ես այ երկիրից։ Մեծ, հզոր, սիրուն, քեզ ձգում է։ Ստեփան Պողոսյանի մասին խոսելիս նրա պատմաբան գործընկերները սովորաբար նշում են, եթե նա ստեղծեր անգամ միայն հայոց ցեղասպանության պատմություն բազմահատորյակը, արդեն կիզակի ներդրում էր հայոց պատմագիտության մեջ, բայց սկսած 80-ական թվականներից պատմաբաններ 2000-ից ավելի գիտական հոդվածներով, հայկական հարցին ու ազատագրական շարժումներին նվիրված մենագրություններով պատմագիտական մի բացառիկ ժառանգություն է թողել, որն իր կյանքի գործն էր համարում։ Բռնկում, բայց սկզբունքային, շիտակ ու դիվանագետ, շփումների մեջ պարզ բայց խորաթափանց, մարդկային հենց այս որակներով է Ստեփան Պողոսյանն ապրել իր կյանքը, արժանապատվությունը համարելով մեծագույն արժեք։ Իմ ապրած կյանքերի տարիների համար ամենևին չեմ ամաչում։ Եվ կուզենայի, որ ընկալումը կյանքի ինձ հետ չթողնեն ժամանակից մակարդակի, որտեղ ծերուններ են փոխվում։ 2007-ի ամռանը Ստեփան Պողոսյանը կրկին վերադարձավ իր վաղեմի երազանքին։ 17-ամյա ընդմիջումից հետո նորից ուխտագնացություն սկսեց դեպի կորուսյալ հայրենիք, եղավ Բաղձալի Սասունում, փնտրեց մեծ պապի Պողոսի Կապռնի գյուղն ու չգտավ։ Վերադարձից հետո առանց հույսը կորցնելու փաստում էր, հայրենազգացողությունը գենետիկական հիշողություն է ու վստահ էր, որ Սասունցու իր համերաշխ ընտանիքում պապենական հզոր հայրենիքի հիշողությունը կշարունակվի թորների մեջ ու արդեն նոր երազանքեր փայփայում։ Ես մյուս տարի թորներից հետ եմ գնալու։ Ես պետք է գնամ մեր գյուղը գտնեմ։ Պետք է գնամ մի կտոր հող պերովստի։ Պապիս գերեզմանիդ։ Հիմա արդեն այս մեծ պատգամով Ստեփան Պողոսյանը հիշվելու է ոչ միայն Պողոսյանների ընտանիքում, այլև բոլոր նրանց հիշողության մեջ, ովքեր փայփայում են չմոռացվող հայրենիքի գաղափարն ու իրենց համար վաղուց ջնջել են իրական ու պատմական հայրենիքը տարանջատող սահմանները։ Նոնե Ալեքսանյան, առաջին լրատվական։ Թումանյան քաղաքի Քովայր թաղամասում անդորը վերջին տարիներին խախտում են կամ նոր այցելուները, կամ էլ եղանակային պայմանները։ Բնակիչները գնալով պակասում են։ Նախկին թաղամասի մասին էլ լուսանկարներն են հիշեցնում։ Քովայրի վանքի զանգակատունն այս տարի արդեն կնորոգվի պետբյուջեի հատկացումներով, բայց անելիք այստեղ դեռ շատ կա։ Քովայրի վանական համալիրի նորոգման քրոնիկոնը ներկայացնում է Հրաչյա Պապինյանը։ Ռոֆիկ Շահվերդյանը 50 տարի ապրում է Թումանյան քաղաքի Քոբայր թաղամասում։ Խաղաղոլոր փոքրիկ բնակավայրի անդորը խախտվում է անցնող գնացքների աղմուկից ու գառնանգալու հետ հայտնված զբոսաշրջիկների ձայներից։ Ամեն նոր ձայնի հետ Ռոֆիկ տատը պատշգամբ է դուրս գալիս եւ ուղղորդում է օտարականներին վանական համալիր տանող խառնաշփոթ կածաններով։ Մեծամասնությունը ես եմ ըստեղալ, որովհետև ես եմ տանից դուրս եկող, ասես չի ինձ խոսացրել։
Մի ժամանակ այստեղ 30 ընտանիք էր ապրում, բայց երկրաշարժ եղավ ու Լոռվա Սարահարթի պռնկից փոկված ժառաբեկորները գլորվեցին Քոբայր։ Տներ չավերվեցին, բայց մարդիկ վախեցան ու հեռացան։ 3 տարի առաջ վերահսկիչ պալատն աղմկոտ բացահայտումներ արեց, դադարեցրեց Քոբայրավանքի վերականգնումը։ Վերականգնող կազմակերպության ղեկավարը հայտնվեց ճաղերի ետևում։ Հիմա Գառնան գալուն պես պետբյուջեի հատկացրած 15 միլիոն դրամով սկսվել է զանգակատան վերականգնումը։ Բայց հիմնական լավ տակից վերանորոգում են, բանվորներին հեվանի մյուս տարի աշխատացել են, փողը չեն տվել, կանգնելա գործը։ Տատն անտարբեր չէ շինարարական աշխատանքների որակի նկատմամբ։ Վերահսկիչ պալատի վերահսկիչներից պակաս չի հասկանում գործից ու ամեն օր կովերն արոտավայր քշելուց հետո անձամբ է վերահսկում կատարված աշխատանքի որակը։ Դիտողություններ անում, հանձնարարություններ տալիս շինարարներին։ Հին կոմունիստներ ենք, ճիշտն ենք սիրում, լավն ենք սիրում, սուտը չենք ուզում, գողություն բան չենք ուզում։ Կովերն արածեցնելուց հետո դեռ խոզերն էլ պիտի կերակրի, հետո տուն պիտի գնա Քոբայրավանքի շինարարների կերակուրը պատրաստի, ձեռքի հետները հավաքի, սոխն ու սխտորեցանի, հավերի ձուն հավաքի։ Անտերները հասնում են վանական համալիր ու ձվածում սեղանատան անկյուններում։ Երկար տարի ինձ պահել են որպես լավ գործակատար, լավ աշխատող, թող բոլորն էլ աշխատեն, երկար տարիներ վայել են իրանց քրդինքը։ Հետազնվությունն ու մաքրությունը վանքից ունենա սրբազան աուրայից է գալիս, մտածում եմ ես։ Չի կարող չէ տատն այսքան մոտ լինել աստոտնից ու հեռու մնալ երկհազարամյա պատվիրաններից, չիմանալ ու չգնահատել մեր շինարար նախնիների քանքարը, ինչի մեծությունից զարմանում են օտարները եւ որի համար հպարտանում է Օֆիկ Շաֆերցյանը։ Ասում են մեր գիտությունը զարգացել է SSIN-ն, ընդովել շատ զարգացած, շատ պատոնցով շատ արարքով մարդիկ ինել, ինչ են սարքել։ Հրաչապապինյան, Մերիկոլորյան, Արման Տիտանյան, առաջին լրատվական։ Հայաստանում մեկնարկել է թանգարանային գիշերը, Եվրամիությունն այս տարի հայտարարել է թանգարանը փոփոխվող աշխարհում խորագիրը, իսկ Հայաստանում թանգարանների գիշեր ակցիան իրականացվում է գիրը փոփոխվող աշխարհում կարգախոսով։ Այն նվիրվում է հայ գրատպության 500-ամյակին Երևանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից գրքի 2012 թվականի համաշխարհային մայրաքաղաք հռչակման առիթով։ Տոնի շրջանակում հանրապետության թանգարանները յուրօրինակ ցուցադրություններով ու միջոցառումներով կներկայանան այցելուներին, իսկ մինչև կեսգիշեր Հայաստանի բոլոր թանգարանների մուտքը անվճար կլինի այցելուների համար։ Խաղ, որտեղ որոշվելու է Եվրոպայի այս տարվա լավագույն ֆուտբոլային ակումբը, այսօր 22:45-ին Մյունխենի Ալյանց Արենա մարզադաշտում կայանալու է Չեմպիոնների լիգայի եզրափակիչը։ Հանդիպելու են Մյունխենի Բավարիան եւ Լոնդոնի Չելսին։ Չեմպիոնների լիգայի առաջին խաղերից հաղթողի հիմնական ֆավորիտներն էին մատնանշվում իսպանական երկու գրանդ ակումբներ Ռեալ Մադրիդն ու Բարսելոնան։ Սակայն կիսաեզրափակիչները ցույց տվեցին, որ ֆուտբոլում ամեն ինչ վճռվում է խաղադաշտում անցկացված 90, երբեմն էլ 120 րոպեների ընթացքում։ Չնայած Ռեալի եւ Բարսայի դիմակայությունը Բավարիայի դիմակայությունը հասավ մինչև 11 մետրանոցներին։ Այնուամենայնիվ այսօր եզրափակիչն է, որտեղ խաղում են Գերմանիայի փոխչեմպիոն Բավարիան եւ Անգլիայի առաջնությունում 6-րդ հորիզոնականն զբաղեցնող Չելսին։ Այս երկու ակումբներն էլ ձախողել են իրենց ներքին առաջնությունը եւ այս գավաթի երկուսին էլ օդ ու ջրի պես պետք է սեփական երկրպագուների առաջ վարկը վերականգնելու համար։ Հանդիպանը կարող եք հետևել առաջինի ուղիղ եթերում 22:30-ից։ Այսքանն էինք նախատեսել, տաղավարում աշխատեց Աբրահամ Գասպարյանը, հաճելի հեռուստաժամանց եմ մաղթում առաջինը։